Եթե հաշվի առնենք, որ երեխան ունի հատուկ կարիքներ, այո, բայց եթե երեխան ունի հատուկ կարիքներ, արդեն չէ, որովհետև նույն այդ թեքահարթակների բացակայությունը, էլի շատ բաներում Երևանը զիջում է այդ հարմարավետ քաղաք լինելու միտումից։ Մենք մեքենայով ենք եկել, բայց ասենք կայանելուց երևի մի 200-300 մետր ենք եկել, ամուսնուս հետ այդ ծանր մանկաստայլակը վերև, ներքև, այսինքն ինչ-որ միտեղ գալիս ենք, ինչ-որ կիսատ, ինչ-որ բաներ կան քաղաքում, դե երևի ժամանակը ուղի ամեն ինչ, Բա, ինչ չէ, շատ հետաքրքիր կազմակերպում են այսօրվա միջոցառումներ, առայժմ նոր ենք եկել, բայց արդեն հետաքրքիր է եղել։ Դեք ճիշտն ասած շատ վատ վիճակում է սանիտարական վիճակը քաղաքի եւ ուղղակի մտահոգիչ է եւ ոչ ոք երբեք ես կենտրոնում եմ ապրում ես չեմ տեսել որ երկու անգամ մի տեղը հավաքեն այդ բոլոր այդ չեմ կարող ասել շշերը թղթերը եւ այլն խայտարակ վիճակա ուղղակի անհարմար է ամոթ է Եվ մեզ ուղղակի չեն հարգում, այդքան բան։ Երևանից չենք ճիշտ ասած, ինչ-որ Երևանի խնդիրներին լավ ծանոթ չեմ էլի, երեխաների հետ տեղաշարժումից։ Երեխաների հետ չեմ կարող, դա ամենաառաջի խնդիրն է, որ պետք է լուծվի, որպեսզի քաղաքը լինի մաքուր, առաջի խնդիրը, որը պետք է լուծվի։ Իրենք մեծ են, մի քիչ երևի այդ հարցը չգիտեմ, նորմալ է։ Հնարավորից։ Կարծում եմ այո, եկեք բալիկին հարցնենք համարում ես Երևանի երեխաներ։ Երբ որ փոքր էր, կարելի ասկան շատ դժվար էր ոչ միայն փողոցներում, նաև օրինակ, չգիտեմ, շենքում իջացնելու հետ կապված միշտ խնդիր եղել է։ Բայց կարծում եմ ամեն ինչ արվում է դեպի դրականը, այնպես որ մեծ հույսերով եւ սպասումներով։ Շատ Իսկ ինչ որ դժվար բնության գյուղերում էլ է շատ հարմար, գյուղերում օդը մաքուր է, ամեն ինչը նորմալ, բայց Երևանում դե խաղարապարակները ամեն ինչը սրճարանները մանկական եւ այլն։ Ուղղակի մեքենաների աղմուկն է շատ, Էտա, թե չէ մնացածը նորմալ ամեն ինչ։ Կուզեի, որ ավելի կանաչապատ տարածքները շատ լինեին, դա է հիմնականում մեր խնդիրը, որ ոնց որ քարե քաղաք դարձած լինի։